Արցախյան ազատամարտի անվերջանալի թվացող դժվարին ժամանակահատվածը մեր նորագույն պատմության հաղթական վերելքների ու ցավալի կորուստների տարեգրությունն է։ Տարիներ տևած պատերազմը մարդկային բազմաթիվ զոհերի ու զրկանքների պատճառ դարձավ, սակայն միևնույն ժամանակ վերաիմաստավորեց սեփական ուժերին հավատալու և մինչև վերջ պայքարելով արևի տակ իր տեղը վաստակելու հայ մարդու գիտակցությունը։ Արցախը մայր հայրենիքին միավորելու արտար պահանջով հրապարակ դուրս եկած խորհրդային Հայաստանի քաղաքացիներն այդ տարիներին դեռևս չէին պատկերացնում, որ խաղաղ ցույցերն ու միտինգները կվերաճեն իսկական պատերազմի։ Գուցե այդպես էլ լիներ, և խնդիրը հանգուցալուծվեր քաղաքակիրթ երկխոսության միջոցով, սակայն արդարություն ակնկալող մարդիկ հաշվի չէին առել, որ խորհրդային պետության հոգեվարքի մեջ ընկնելու առաջին պատճառներից մեկը հենց իրենք են, և կայսրությունը դրա համար հատուցում է պահանջելու։ Անկախության համընդհանուր ոգևորության մեջ հեշտ չէր հաշվարկել, որ 70 տարի եղբայր ներկայացող հարևանը 21-րդ դար է մտնում խաշնարածի քաղաքակրթությամբ և երկխոսության փոխարեն առաջնորդվելու է իր թվացյալ տարածքը պաշտպանելու կենդանական վնասդով։ Մենք էլ բավականին մեծ դժվարություններ ունեինք, մեզ մոտ էլ այնքան ամեն ինչ հեշտ չէր ստացում, բայց հայ ժողովուրդը իր ամբողջ պատմությունը կերտել է դժվարությունների մեջ, դժվարություններով, և այդ դժվարությունները մեր համար կարելի ասել նույն 92 թվականի պատերազմի սկզբի դժվարություններն էին գրեթե, և մենք կարող էինք դա նորից հաղթահարել և նորից շարունակել, ընդլայնել այն անվտանգության գոտին, որը հնարավորություն պետք է ստեղծեր հետագայում, ասենք, Արցախը կայացնելու և Արցախի ժողովրդի համար խաղաղ պայմաններ ստեղծելու։ Երբ դու համոզված ես լինում քո գործողությունների մեջ, որ դու արդար ես և դու ոտքի ես ելել քո ժողովրդի հետ միասին այդ արդարությունը պաշտպանելու, և այդ հանգամանքը իր ազդեցությունն է թողնում, արդարության այդ բաղադրիչ երևի հիմնականն է մեր պայքարում։ Համոզված ենք բոլորս, ինչպես այդ շարժման սկզբում, այնպես էլ այսօր, որ մենք արդար ենք, հետևաբար այս մտածելակերպը ինքնիստիկյան նպաստում է հաղթահարելու բազմաթիվ դժվարություններ, ինչպես նաև արձանագրելու այս կամ այն հաջողությունները։ 1992-ի մայիսին Շուշիի և Լաչինի մարդասիրական միջանցքի ազատագրումից հետո, երբ Ադրբեջանը համոզվեց, որ անմարդկային ու երկարատև շրջափակումն անօգուտ է, փորձեց Արցախը ծնկի բերել ամառային լայնամասշտաբ ու հզոր հարձակման միջոցով։ Սակայն ամիսներ անց Բաքուն հասկացավ, որ անօգուտ էր նաև կատաղի այդ ներխուժումը, անգամ իր զինուժի, մարդկային թվաքանակի ու սպառազինության ակնհայտ առավելություններով։ Ադրբեջանական ստորաբաժանումները տարբեր ճակատներից հարձակվում էին Հայաստանի և Արցախի բնակավայրերի վրա, ամեն անգամ ջարդված հետ շպրտվում, մարտադաշտում թողնելով սեփական զինվորների դիակներն ու զինտեխնիկայի նոր խմբականակներ։ Նոր Բաքվից եկած ինչ-որ գումարտակ էր կամ գունդ էր, որ սև հակնված, այն Չապաև կինոն տեսած գակ, որ հրացաները այդպես նա բերվեց ու գալիս են պսիխոլոգիստ կայատակ։ Ուրեմն 400 մարդից երևի մի 4 հոգի մնաց, որոնց հաջողվեց դուրս պրծնել։ Այդ թվում իրենց հրամանատարը, փոխգնդապետը զոհվեց հենց Մաշկալաշենի տարածքում։ 1993 թվականի սկզբին, անցնելով հակահարձակման հյուսիսից, հայկական զինված ուժերը մեկը մյուսի հետևից ազատագրեցին զաղթված բնակավայրերը և շուտով նրանց վերահսկողության տակ անցան հյուսիսարևելքում Մարտակերտ քաղաքը Հարակից գյուղերով, իսկ հյուսիսարևմուտքում Քարվաճառի ամբողջ շրջանը, որտեղ խմբավորված զորամիավորումը պարզապես ճողոպրեց դեպի Օմարի լեռնանցք։ Քարվաճառում հայտնվելով Վարդենիսից ու Մարտակերտից գրոհող հայկական ուժերի շրջափակման մեջ, ադրբեջանական բանակը խուճապահար փախավ դեպի Գյանջա, բախտիկը մահաճույքին թողնելով տեղի բնակչությանը։ Հապճեպ հեռանալով ադրբեջանցիները չէին կարողացել
դուրս բերել նաև հսկայական քանակությամբ զենք զինամթերքը։ Այստեղից արգրաված հրթիռահրետանային կայանքների, հրետանային սպառազինության և կապի միջոցների շնորհիվ ինքնապաշտպանության ուժերը կարողացան ձևավորել նոր ստորաբաժանումներ։ Այս ամիսներին Քարվաճառի ազատագրման զուգընթաց հյուսիսային Արցախի անտառներում հաղթական մարտեր էին վարում նաև Շահումյանի պարտիզանները։ Օգտվելով թշնամու զինված ուժերում տիրող քաոսային իրավիճակից, եղնիկներ հերոսական ջոկատի կամավորները սրընթաց գրոհով մտան Գյուլիստան և Թալիշ, այնուհետև մարտեր սկսեցին Վերինշենի համար։ Սակայն մարտական գործողություններն անկանխատեսելի են ու երբեմն ավարտվում են անդառնալի կորուստներով։ 1993 թվականի ապրիլի 17-ին Գյուլիստանի երկնքում խփվեց հայկական ուժերի ուղղաթիռը, որի մեջ էր Շահումյանի պարտիզանների հրամանատար Շահեն Մեղրյանն իր 10 կամավորականների հետ։ Դրանից մի քանի օր անց շահումյանցի հայդուկները հարձակվեցին թշնամական ուժերի վրա, շարքից հանելով 40-ից ավելի զինվոր և մի քանի միավոր զրահատեխնիկա։ Արցախյան ազատամարտի տարիներին հայկական զինված ջոկատների, իսկ հետո նաև կանոնավոր ստորաբաժանումների մարտավարությունը ձևավորվել է տվյալ ժամանակահատվածի թելադրանքով։ Մարտական գործողություններն իրար հաջորդելով տարբեր ճակատներում հաճախ միաժամանակ են ընթացել։ Սահմանափակ սպառազինություն և փոքրաթիվ անձնակազմ ունենալով, հայկական զինուժի գործողությունները համակարգող գլխավոր շտաբը միշտ կարողացել է մանրակրկիտ հաշվարկել ու ճիշտ տեղակայել մարտական ռեսուրսները։ Հակառակ դեպքում բոլոր հաջողված գործողություններն անիմաստ կլինեին, եթե հակառակորդը որևէ ճակատում պաշտպանությունը ճեղքելով թափանցեր երկրի խորքը։ Այս պարնալիքը կադրային հայ սպաների և կամավորական ջոկատների մոտ ձևավորեց փոքրաթիվ ուժերով մարտական լուրջ խնդիրներ կատարելու հրամայականը, որը հետագայում դարձավ նաև հայկական բանակի ռազմավարության կարևոր սկզբունքներից մեկը։ Պատերազմը բերում է հաղթանակներ, որը որ ոգևորում է, ոգեկոչում է մի ամբողջ ազգ և նաև հիմք է ստեղծում ազգի հետագա դաստիարակման և այդ սերնդափոխության գաղափարն է վերջով հնարավորություն տալիս, որպեսզի պատմությամբ մեզ փոխանցված իրադարձություններից դասեր քաղել, վատը դեն նետել, իսկ լավը օգտագործել, ասենք, պետության կամ ժողովուրդների ապագա զարգացումը ապահովելու համար։ Հայկական զինված ուժերի հրամանատարությունը շատ լավ հասկանում էր, որ Քարվաճառով և Մարտակերտով պատերազմը դեռ չի ավարտվելու։ Ադրբեջանում սկսված իշխանական նոր գզվրտոցը հուշում էր, շուտով այնտեղ փոփոխություններ են լինելու, և իշխանության եկած նոր ուժերը փորձելու են ապացուցել, որ նախորդ նախագահ Էլչիբեյն ապաշնոր ղեկավար էր, և իրենք ստիպված են հետ բերել նրա պատճառով կորցրած տարածքները։ Այդպես էլ եղավ։ 1993 թվականի հունիսի սկզբից Ադրբեջանի նախկին պաշտպանության նախարար Ռահիմ Ղազիևն ու բանակի երկրորդ կորպուսի նախկին հրամանատար Սուրետ Հուսեյնովը Գյանջայում զինված խռովություն սկսեցին։ Իշխանությունը մեղադրում էին Մարտակերտ Քելբաջար հատվածում իրենց ղեկավարած զորքի ջարջախման մեջ։ Ասկային շարժումը, Ադրբեջանի ասկային շարժումը, Էլչիբեյի գլխավորությունը, ընդդրությունը աղթեցին և ղեկավարեցին երկիրը, առաջին ելույթներից մեկը բարոն Էլչիբեյ եղել է էսի, որ ես միշտ ասում